Ուրեմն մենք անցած կիրակի խոսեցինք ինչի մասին, որ ինչպիսին է այդ ոգու էությունը դրսևորումները նայելով Հեզաբել թագուհու կյանքի մեջ, չէ՞։ Մենք նայում ենք Հեզաբել թագուհու կյանքին եւ հասկանում ենք, թե ինչպիսին է այդ ոգու էությունն ու դրսևորումները։ Հիմա այսօր կխոսանք նրա մասին, ինչպես իմանալ, արդյոք գտնվում ենք Հեզաբելի ոգու ազդեցության տակ։ Եթե երեք անցած կիրակի մենք խոսում ենք ինչպիսին այդ էությունը, մարդու մեջ ինչպես է դա դրսևորվում, եւ երբ որ մարդը բռնված է այդ դևով, թեկուզ մանկուց, թեկուզ 7000 տարիքից, թեկուզ որ տարիքից, այդքան էլ էական չի, ապա այսօր մենք խոսալու ենք ինչպես իմանամ ես այդ ոգու ազդեցության տակ ընկնում եմ, թե չէ։ Հետարքիր ա քեզ, 10 կետեր։ Թե ինչպիսին է Հեզաբելի ոգու ազդեցությունը մարդու վրա, մենք կտեսնենք Եղիայի կյանքին նայելով։ Եթե մենք տեսանք, թե այդ ոգին ինչպիսին ա Հեզաբելին կյանքին նայելով ենք նայում, այսօր մենք կդիտարկենք հիմնականում Եղիա մարգարեի կյանքը։ Առաջինը, ինչպիսի ազդեցություն այն թողում, առաջինը վախն է։ Առաջինը վախ։ Մարդիկ, ովքեր վախի մեջ են, շատ հնարավոր է, որ նրանց վրա աշխատում է այս ոգին։ Տեսեք, դիտարկենք Եղիա մարգարեի ծառայությունը, կյանքը։ Եղիա մարգարեն եղել է այն մարգարեն, այն անձնավորությունը, ով որ կարողացավ մարտը հրավեր նետել Բաղամի մարգարեներին, հաղթել նրանց, բարիցս բուն իմաստով կրակի չեսնել երկնքից, եւ հետո նրա կյանքի մեջ եկավ այդ մեծ հաղթանակից հետո, նրա կյանքի մեջ եկավ վախ կոչվածը։ Գ թագավորած 19-րդ գլուխ, առաջի խոսքից միջև 4-րդ խոսքը կընթերցեմ։ Ակահաբը, ով էր Ակահաբը, նա թագավորն էր։ Հեզաբելին պատմեց, իր կնոջը պատմեց այն բոլորը, ինչ արել էր Եղիան, եւ թե ինչպես էր նա սրով սպաներ բոլոր մարգարեներին, Բաղամի մարգարեներին։ Եվ Հեզաբելը պատգամավոր ուղարկեց Եղիայի մոտ, ասելով. «Աստվածներն ինձ այսպես եւ այնպես անեն, եթե այս վաղն այս ժամանակ քո անձը նրանց հետ, նրանց մեկի անձի տեղը չդնեմ»։ Այսինքն ես պատրաստ եմ, ես ուզում եմ քեզ սպանել։ Եվ այս լսելով, վեր կացավ, գնաց իր անձն ազատելու եւ հասավ Հուդայի Բերսաբե եւ իր ծառային թողեց այնտեղ։ Իսկ ինքը մեկ օրվա ճանապարհ գնաց անապատում։ Եկավ ու նստեց մի ծառի տակ եւ սրտանց ուզեց, որ մեռնի եւ ասեց. «Արդեն բավական է, ով տեր, առիմ հոգին, որովհետեւ ես իմ հայրերից լավը չեմ»։ Սա մի հրաշալի օրինակ է դիվային չակերտավոր օծության մասին, որը վախեցնում եւ սարսափեցնում է մարդուն։ Մեկին, ով ընդամենը 3 հրաշալի հաղթանակ ա ունեցել, մեկին, ով ընդամենը 3 հաղթել ա, հասկանում ես, եւ գերբնական բան ա արել, կրակ ա իջացրել երկնքից, նա այնքան համարձակ էր իր ծառայության մեջ, որն ասեց. «Ձայն տվեք ձեր աստվածներին, եկեք մարտահրավեր նետեմ»։ Այսօր շատերս մենք Աստծո ծառաներ կոչվելով, շատերս չեն կարողանում գուշակներին մարտահրավեր նետել։ Ինչու են այսօր գուշակները շատացել? Եկեղեցու пассивության պատճառով։ Խոստովանենք, ճիշտ է խոսենք, եկեղեցին այնպես այնքան է թուրացել, թերացել գերբնական ընթացքի մեջ, որ գուշակները, կախարդները գլուխ են բարձրացրել, եւ մարդիկ հաճախ գնում են նրանց մոտ, որովհետեւ նրանք ավելի հայտնի են իրենց գործերով, մարդարությունք ա ուզում։ Եվ հաճախ վերջի են, որ լսելով, բա գիտեք, մեկը կա կամ եկեղեցի կա կամ համայն կա, նրանք էլ են աղոթում, նրանց մոտ էլ ա ստացվում մեկու մեջ։ Այդպես չպիտի լինի։ Բայց Եղիան մեկն ա եղել, ով որ իրականում մարտահրավեր նետեց շատ մարգարեներին, հաղթեց նրանց, հետո սրով նրանց սպանեց, հաղթանակ էր սա, բայց հետո, երբ լսեց, որ մեկը կա, ով որ ուզում ա նրա հարցերը լուծել,
նա փախավ, վախեցավ եւ մահեր ուզում։ Առաջինը սա վախն է։ Ազդեցությունը դիվային մարդու վրա, ծառայողի վրա, եկեղեցու անդամի վրա կամ առհասարակ, եթե դու վախենում ես մարդկանցից, լինի դա ծառայող կամ ամուսին կամ կին, սա ցույց է տալիս, որ Հեզաբելի ոգու աշխատանքն է քո կյանքի մեջ։ Սա ցույց է տալիս Հեզաբելի ոգու աշխատանքի մասին քո կյանքում։ Ամեն։ Ես կարող եմ ամեն կետի վրա կանգնել երկար եւ խոսել, ինչա վախը, ինչպես դա հասկանալ, ինչպես հաղթարել։ Աստված հաջորդ կիրակի ավարտելուց այս թեման ես կխոսամ ինչպես հաղթարել։ Երկրորդը, երկրորդ կետը, ինչպես հասկանալ կամ ինչպիսին է այս ոգու ազդեցությունը մարդու վրա, դեպրեսիա։ Տեսեք, Գթակավորած 19:4-ում գրված է. Եղյան սրտանց ուզեց մեռնի։ Ուզում եմ շեշտել սրտանց բառը։ Դա դեպրեսիայի մասին է խոսում։ Իդեպ ասեմ, այս վերաբերումը ունենում են շատ ծառայողներ։ Ու երբեմն հաղթանակից հետո, երբ որ հասնում ես ինչ-որ մի կետի, երբ որ հասնում ես ինչ-որ հաղթանակի, ու հարց ես տալիս, ես քանը, հլավ հետո բա սրանից հետո, գալիս է դեպրեսիա։ Իմացիր, եթե կա այդպիսի իրավիճակ քո կյանքում, դու պիտի հաղթարես, որովհետև սա այս դիվային ոգու ազդեցությունն է քո կյանքում։ Երբ որ դու ուզում ես ուղղակի մեռնես, այդ հիմար բանի պատճառով, կամ աննշան բանի պատճառով, կամ ուղղակի անպատճառ, ուղղակի տանը քո համար նստած, ինչ-որ ճնշումա գալիս, ինչ-որ սենց դիվային բան է գալիս իշտում քո վրա և ապրելը չի գալիս, ես չեմ ասի, թող ձեր բարձրացնեն այդ մարդիկ, բայց դա լինում է։ Եվ հաճախ է լինում։ Իմացի, սա այդ դիվային զորությունն է, այդ դևի աշխատանքն է։ Նրանք հաճախ կամենում են հանձնվել և մահանալ։ Երբ որ ուզում ես հանձնվել, ուղղակի ոչինչ չանել, փախնել, գնալ, մեկուսանալ, սա իմացի, այդ դևի աշխատանքն է քո կյանքում։ Նա շատ խորամանկ է, սիրելիս, այնքան խորամանկ դև է, ես ուղղակի ապշած եմ։ Ես նախկինում, երբ որ լսում էի, ով է Հեզաբելը կամ Հեզաբելի ոգին, մտածում էի կոնտրոլ, մանիպուլյացիա, բայց այսքան խորը ես չէի պատկերացնում։ Այս ոգի ստիպում է մեզ հավատալ, որ մեր խնդիրներն ու հանգամանքները ահռելի մեծ են, ինչպես Եղյայի դեպքում էր։ Նա համոզում է, համոզել գիտի, այս դեպը համոզում է և ստիպում է, որ դու հավատաս, որ խնդիրները և հանգամանքները ահռելի մեծ են։ Նա խոշորացույց է բերում այդ պրոբլեմի վրա և ցույց է տալիս քեզ նայի իմ աչքերով։ Ուր ես, Ադամ, իսկ ով ասեց քեզ, որ դու մերկ ես, ով ասեց Ադամի, որ մերկա, այն սերմը, որ ինքը կերավ, այն պտուղը, որ ինքը կերավ, այն խայծը, որ ինքը կերավ, ով ասեց, որ դու այդպիսի մեծ խնդիրների մեջ ես, Եղյա, կամ սա խնդիրա քո համար, չէ որ դու մեկն ես, որ երեք, ընդամենը երեք, այնպիսի հաղթանակներ ես ունեցել, չէ որ դու մեկն ես, որ Աստված քո կյանքի մեջ հրաշալի ձևով միշտ գործել է, նույն Աստված, չէ, նույն է երեք, այսօր և հավիտյան, բա ինչու եմ ես կասկածում հաճախ, որ այդ Աստված չի կարա այսօր էլ նույնպես գործի իմ կյանքի մեջ, ինչու եմ ես հանձնվում, ինչու եմ ես դեպրեսիայի մեջ ընկնում, իմացիր, սա դևի հրաշալի աշխատանքն է, հրաշալի, դու կարող ես լավ տրամադրությամբ պարկել քնել, վաղը արթնանալ դեպրեսիայի մեջ, գիտես ինչու, որովհետև երբ որ դու քնած էիր, դևը քնած չէր, և նա շատ քրտնաջան աշխատել գիտի, աշխատում ա քո վրա, և դու արթնանում ես դեպրեսիայի մեջ։ Այս դեպը կարող է գողանալ քո տեսիլքը և կոչումը, ինչպես որ Եղյայի կյանքի մեջ գողացավ։ Տեսիլքը և կոչումը, մենք դեռ երկրորդ կետի մեջ ենք, այս դեպը գողանալ գիտի տեսլականը, տեսիլքը, քո նպատակը, որպեսի քեզ գցի դեպրեսիայի մեջ, որպեսի դու ապրելու հավես չունենաս։ Ես կարծում եմ այս ձևը հարցակում է բոլորիս վրա։ Եվ ինչպես իմանալ ազդեցության տակ ես, թե չէ, դեպրեսիա։
Ամեն ինչ կանի որ գողանա քեզանից քո հավեսը, քո ապրելու հավեսը, քո ծառայելու հավեսը, քո տեսիլքը, քո կոչումը, կոչումը սիրելիս։ Հետևեք ձեր կոչման Աստծո խոսքը ասում է, հետևեք, ամուր պահեք այն։ Կանչնու կանչվածությունը։ Նա նույնիսկ կարող է տալ այս դեպրեսիան եւ տագնապը առանց պատճառի։ Նորից եմ ասում, ուղակի նստած լինես ինչ-որ մի տեղ կամ պարկած լինես կամ ինչ-որ մի պահի գա քեզ քո վրա ուղակի հավեսդ կորցնես։ Ամեն։ Երրորդը։ Միայնակության պատրանք կամ ռուսերեն ասում է իլյուզիա։ Իլյուզիան վատ բան է։ Պատրանքները վատ բան են։ Միայնակության պատրանքի մասին եմ ես խոսում։ Գ թագավորած 19-րդ գլուխ 3-րդ խոսք։ Լսեք։ Այս դսելով վեր կացավ, գնաց իրանց ազատելու եւ հասավ Հուդայի Բերսաբե եւ իր ծառային թողեց այնտեղ։ Եղյան փախավ բոլորից եւ մեկուսացավ։ Այս ոգին, այս դևը ստիպում է քեզ փախնել եւ մեկուսանալ բոլորից։ Կարծելով, որ միայնակ է, հիշում ես սա, որ Տեր իմ անձը ուզում են եւ ես մենակ եմ մնացել, հիշում ես այս աղոթքը, որ Եղյան արեց Աստծուն։ Աստծո պատասխանը հիշում ես։ Դու մենակ չես։ 7000 հոգի ես դեռ ունեմ, որ բաղամի առաջ ծունկ չեն ծռել։ Այս ոգին ստիպում է քեզ, որ դու հավատաս պատրանքների մեջ ընկնես, որ դու միայնակ ես անցնում այդ ճանապարհը, որ դու մենակ ես, քեզ օգնող չկա։ Երբ որ կանեմ արդեն խղճահարության մեջ են ընկնում, բայց ես մենակ եմ, ես մենակ եմ թողել, ես մենակ եմ անցնում։ Մեկը չկա իմ կողքին, չզանգեցին, չասեցին, ինչպես է, սիրելի քույրիկ, ու ես մենակ եի անցնում այդ ճանապարհը, իմացիր Դևի աշխատանքն է քո կյանքում։ Ինչ ես կարծում, որ Աստված հենց այնպես արեց, որ ինքը թույլ տվես, թույլա չէ տալիս։ Աստծո խոսքը ասում է, չէ՞, որ գիտես ինչ, կա քո մազը անգամ չի ընկնի, առանց իմ գիտենալու։ Եթե քո մազը ընկել է եւ ծռվել է, իմացի, Տերը թույլա տվե, ինչու՞։ Ինչու՞։ Որ մենք խոնարհվել սովորենք։ Որ մենք չթողենք մեր ծառայակցին ու գնանք, գրածա թողեց, եկավ մի պահի, ծառային ասես մնա այդտեղ, ես գնում եմ մեռնելու։ Նա կտրում է ծառայակիցներին իրարից։ Այս դևը կտրում է մեզ իրարից, որպեսզի ավելի հեշտ դիրի, բաժանիր, որ տիրես, հիշում ես սա։ Եվ եթե դու ունեցել ես այս միտքը երբևիցե կամ ունես հիմա, կամ կունենաս վաղը, որ ես մենակ անցա իմ դժվարագին, իմ անապատը, իմ դժվար ճանապարհը, ես մենակ էի, հովիվը չզանգեց, լավ հովիվի կնիկը չզանգեց։ Սեքսարի ավելա էլի։ Ավակս չզանգես մի հատ հետաքրքրվի, կարող է մեռել եմ։ Իմացի Դևն աշխատում, այդ մտքերը Դևից է գալիս։ Այս դիվային ազեցությունը ստիպում է մարդուն մեկուսանալ։ Մենակության մեջ ես, ազանգիր, խոնարհվիր, Տերը թույլ է տալիս, որ մենք խոնարհվենք։ Ես սիրում եմ այս օրինակը բերեմ, ոնց որ գիտես, ատամը ցավա, գնաց ատամնաբուժի մոտ, ներեգություն արտահայտության համար քացով դուռը բացես ու մունած գաս, ասես խիլու չգիտեր իմ ատամը ցավում է։ Կամ զանգես շտապ օգնություն ու մունատ գաս նրա վրա, որ քո գլուխը ցավում է։ Բայց ինչու մենք հիմա այս օրինակի վրա ծաղում ենք, բայց երբ որ մենք վատ ենք, դեպրեսիայի մեջ ենք, մեկուսացված ենք, մենք մունատ ենք գալիս մեր հույրիկների եւ աղբերիկների վրա։ Ինչու՞։ Դևն աշխատում, որ քեզ ստիպի, որ դու հավատաս, որ դու մենակ ես անցնում, որ դու լքված ես։ Այստեղ ես չեմ կորցրել, չէ՞ քեզ։ Նույնիսկ եմ ասում,
Եղյան թողնում է նույնիսկ իր ծառայակցին, իր ծառային եւ հեռանում է։ Այս դեպը ստիպում է իրարից բաժանվենք։ Այս դեպը կռիվ է գցում, այս դեպը բաժանում է բերում ծառաների միջև, ծառայակիցների միջև, եղբայրների եւ քույրերի միջև, ահա դեպի աշխատանքը։ Ես խոսում եմ միայնակության պատրանքների մասին։ Սա պատրանք է, սիրելիս։ Ոչ ոքի նկատի չունեմ։ Այս դեպը ստիպում է փակվել։ Ես իմ մեջ փակվեմ, ես իմ մեջ ամեն բան այդ բերում է դեպրեսիայի։ Այս դեպը ստիպում է, որ մենք ունենանք միայնակության զգացողություն։ Ամեն։ Եվ մենք շատ զգուշ պիտի լինենք, սերիզ, ինչի համար եմ ես սա խոսում, ինչի համար եմ ես սա ասում, որ մենք հսկենք այս կետերը, կգնաստանը մի հատ է կկարդաս, լավ, կգնաստանը մի հատ է կլսես, հորիքո կյանքը։ Ասո խոսքը ասում է, մտի կարան, նայիք հո կյանքին, արդյոք հավատքի մեջ ես, թե չէ, մենք պտի, բացես դուրը, մենք պիտի հասկանանք, մենք արդյոք հավատքի մեջ ենք, թե չէ, մենք պիտի համոզվենք, արդյոք մենք կարողանում ենք ես ամենը հաղթարենք, թե չէ։ Մենք պիտի գիտես ուշադի լինենք մեր կյանքերին, հսկենք մեր կյանքերը։ Դու ունես իշխանություն քո կյանք հսկելու համար։ Ավելին ասեմ, դու ունես պարտավորվածություն քո կյանք հսկելու համար։ Ինձ դա հարցնելու է։ Ներողությունը ռուսերեն բառից համար սպրոս անելու դատաստանի ժամանակ։ Չորորդը, այն գցում է անապատի մեջ։ Գ, թագավորած 19:4։ Տեսեք, Եղյան թողեց ծառային, մենակ, հետո գնաց չորրորդ խոսք, իսկ ինքը մեկ օրվա ճանապարհ գնաց անապատում։ Այս դեպը գցում անապատի մեջ։ Ինչ անապատը, չորություն։ Մենք շատ ենք խոսում ենք անապատի մասին, որ այո, ում տարավ Հիսուսին անապատ, ով տարավ Հիսուսին անապատ։ Սուրբ Հոգին չէ՞ տարավ Հիսուսին անապատ, բայց կա տարբերություն, երբ որ Սուրբ Հոգին է տանում մարդուն անապատ, եւ կա տարբերություն, երբ որ այս Դևն է տանում մարդուն անապատ։ Ինչու՞ն է տարբերությունը, սիրելիս։ Երբ որ Հիսուսը գնաց անապատ, նա այնտեղից զորացած դուրս եկավ։ Երբ որ Հիսուսը գնաց անապատ, նա չէր ուտում, եւ բայց նա այնտեղ զորացավ։ Բայց տարբերությունը, երբ որ այս Դևն է տանում մարդուն անապատ, նա տանում այնտեղ մեկուսացնելու համար։ Նա տանում այնտեղ սովի մատնելու համար։ Այս ոգին գցելով մարդուն պատրանքների մեջ ստիպում է նրան կտրվել հացից, անապատում։ Հացը Աստծո խոսքն է։ Այս ոգին, երբ որ մարդուն տանում է անապատ, միայնակության մեջ, դեպրեսիայի մեջ, չորության մեջ, նա գցում է, նա կտրում է մարդուն կենդանի խոսքից, հացից։ Եվ տանում է դեպի չորություն։ Սրամարա խոսքը ասում, ես միտեղ հիշում եմ, կարդացել եմ առակած գրքում, կարծում ասում, երբ որ դու տխուր ես, տանիցդ դուրս մի արիր։ Հիշում ես այդ տեղը։ Իմ կարծացել ես այդ տեղը։ Երբ որ տխուր ես կամ ինչ որ բանի մեջ ես, մի դուրս արի քո տնից։ Ինչի մասին ասա ասում։ Երբ որ դու տխուր ես, սիրելիս, ինչ որ բանի մեջ ես, դուրս մի արի դեպի անապատ։ Այնտեղ կհյուծվես, այնտեղ կչորանաս։ Բայց երբ որ տերն է տանում, պիտի գնաս։ Բայց երբ որ դու տխուր ես, դեպրեսիայի մեջ ես, տնիսը դուրս մի արի, քո ներսից դուրս մի արի։ Եղել է հեչ, որ տխուր ես եղել, ճնշված ես եղել, հետո մեկին մի բան ասել ես, հետո ասես, իզուր ասեցի, տնիսը դուրս մի արի, ներսումդ փակվի, հարցը լուծի, այդ խնդիրը լուծի, հետո նոր հանդիպես, արդեն ուրիշ սրտով կասես։ Իմ կյանքում լինում է այդպես, եւ ես հիմա դրա վրա եմ աշխատում, երբ որ ես ինչ-որ պրոբլեմի մեջ եմ, օրինակ բերեմ, լավ,
Ես ունեմ օրինակի համար գումարի խնդիր։ Եվ ես այդ խնդիրը ինչ ճնշում եմ, օրինակ եմ բերում։ Այդ խնդիրը ինչ ճնշում է։ Որտեվ կարիքը խոսում է։ Եվ ես հիշում եմ, որ օրինակի համար այս իշ մարդը ինձ փողապարտ։ Եվ երբ որ ես զանգում եմ նրան, այտենց բորբոքված եւ ճնշումներով նրանից ասում եմ գումարս երբ կտաս, շատ սխալ խոսակցություն է ստացվում։ Ես չպտի իմ տնից դուրս գամ այդ ժամանակ։ Իմ ներսի մարդուց չպտի ես դուրս գամ, որտեղ սխալ սրտից եմ ես դա ասում։ Օրինակը պարզ է, հա՞։ Երբ որ դու ճնշված ես, դեպրեսիայի մեջ ես, միայնակության մեջ ես, քո տնից դուրս չգաս։ Փակվիր քո տնում, հա՞, քո տան մեջ։ Հինգերորդը, հինգերորդ կետը, անմաքուր սեռական ցանկություն։ Տեսեք, հայտնության գիրք, երկրորդ գլուխ, 20 խոսք։ Գրված է, նա սովորեցնում է պոռնկություն անել։ Ինչպես իմանաս այս ոգու, այս դևի ազդեցության տակ ես թե չէ, անմաքուր սեռական ցանկությունները կարող են մարդուն ճնշել։ Ես նորից եմ ասում, նորմալ է սեռական ցանկությունը, բայց աննորմալ է անմաքուր սեռական ցանկությունները։ Անցած կիրակի սրա մասին խոսեցի, երբ որ Հեույին եկավ Հեզաբելին սպանելու, Հեզաբելը հարդարվեց, գեղեցկացավ, իրեն կարգի բերեց եւ պատուհանից նայում էր։ Դե թակավորած 9-րդ գլուխ 30 խոսք։ Երբ Հեույին եկավ Հեզաբել, Հեզրայել, Հեզաբել լսեց։ Տարի դրեց աշկերին, զարդարեց իր գլուխը եւ պատուանից դուրս էր նայում։ Նա ինքն իրեն փոփոշացրեց, եղեսկացրեց, նա փորձեց իր իս տեսքով Հեույին շահել, ինչու ոչ գայթակղեցնել։ Եվ սա համադրելով հայտության գրքի երկրորդ գլխի 23-րդ խոսքին, որ այս կինը Հեզաբելը սովորեցնում է պոռնկանալ։ Այսինքն, ինչպես հասկանաս, դու այդ դևի ազդեցության տակ ես, թե չէ, անմաքուր սեռական ցանկություն։ Նրանք, ովքեր տանջվում են սեռական անմաքուր ցանկությունից, շատ հնարավոր է, որ գտնվում են Հեզաբելի ոգու ազդեցության տակ։ Այս ոգին ստիպում է և դրդում է մարդկանց, որ շատ ժամանակ անցկացնեն անվայել ֆիլմեր դիտելով, վիդեոներ դիտելով։ Ինչու՞։ Ինչու՞։ Որպեսի դրա պատճառով մարդիկ ունենան մեղքի զգացողություն և այդ ժամանակ չեն կարողանում լիարժեք ծառայել Աստծուն։ Ինչու՞ է այս դևը այդպիսի բաների մեջ գցում մարդուն։ Ինչու՞ է այս դևը ստիպում, որ մարդիկ անվայել ֆիլմեր նայեն, անվայել վիդեոներ դիտել, որպեսի գցի մեղքի զգացողության մեջ ծառայողներին և որպեսի այդ ծառայողները չկարողանան արդեն բարի խշմտանքով, այն հին զորությամբ, կրակով ծառայեն Աստծուն, որովհետև մեղքի զգացողությունը մարդուն տանջում է։ Ինչպես իմանալ, որ կետներ, 5-րդ կետներ, ինչպես իմանալ, այս ոգին, այս դիվային զորությունը աշխատում է քո վրա, թե չէ, անմաքուր սեռական ցանկությունները, երբ որ գալիս են, իմացիր, ոգին ուղղակի աշխատում է։ Դելիս, կա մի ճշմարտություն, որից մենք չպետք է թաքնվենք, Սատանան քնած չի եւ նա գոյություն ունի։ Եվ նա իր կրակոտ նետերը բոլորի վրա է կրակում։ 6-րդ կետ։ Ինչպես իմանալ, այս դևը աշխատում է կամ այս դևի արկայությունը քո կյանքում, մարդու կյանքում։ Այս ոգին մոլորեսնում եւ հերաշնում է կենթանի Աստծուց։ Հայտություն 22, 2-րդ գլուխ 20 խոսք։ Նայեք ինչ ասում Տեր Հիսուսը եկեղեցու հրեշտակին։ Բայց քո դեմ բան ունեմ, որովհետև թույլ ես տալիս Հեզաբելին, այդ կնոջը, որ իրեն
Մարգարյուհի է կոչում իմ ծառաներին ուսուցանի եւ ուշադրությունը մոլորեցնի եւ կուրքերին զոված միս, որպեսի կուրքերին զոված միս ուտեն։ Այսինքն այս դեպը մոլորեցնում է եւ ստիպում է որ կուրքերին զոված միս ուտել։ Ովքեր են կուրքերը, դա կենթանի Աստված չի։ Ինչպես իմանաս այդ ոգուազությունը կա թե չէ, նա մոլորեցնում է եւ ստիպում է որ մարդիկ շեղվեն կենթանի Աստծուց դեպի կուրքերը։ Այսօր կուրքերը շատ ավելի փոփուշ ձևով են ներկայացված։ Այսօր կուրքերը այն չեն, ինչ որ մենք հինհնում գիտենք, որ արձան էին կանգնեցնում եւ ստիպում էին մարդկանց խոնարհվեին, երկրպագեին, ծնկիչն էին, այսօր այդպես չի սիրելիս։ Այսօր կուրքերը ուրիշ տեսքով են հանդես գալիս։ Եվ այս դեպը մոլորեցնում է ում ծառաներին, Հիսուսի ծառաներին, սա վերաբերվում է եկեղեցուն եւ միայն եկեղեցուն։ Սա աշխարհիկի աշխարհիկների մասին խոսքը չի, սա եկեղեցու մասին է խոսքը։ Եվ հետաքրիր մի տեղ եմ ուզում այսօր նույնպես օրինակ բերել, այստեղ մի քիչ կարող է երկար կանգառնենք։ 7-րդ կետը։ Ինչպես իմանաս ազդեցությունը այս ոգու։ Ուշադրություն, հոգնածություն եւ մաշվածություն։ Իստաշենիա ի ուտամլենիա։ Հայերենով մոտավոր դա է, չէ՞։ Հոգնածություն եւ մաշվածություն, երբ որ մարդը հոգնում է եւ մաշվում է։ Դրա օրինակը Գ թագավորած 19-րդ գլուխ 5-րդ խոսք։ Եղիան, Եղիան պարկեց ու քնեց։ Երբ որ մարդը, երբ որ ծառայողը միշտ հոգնած է լինում, միշտ ուզում է պարկի, միշտ ուզում է քնի, հանգստանա, սա կարող է լինել այդ ոգու ազդեցությունը նրա կյանքում։ Երբ որ մարդը միշտ հոգնած է, մաշված է, երբ որ միշտ ուզում է հանգստանա, երբ որ միշտ ուզում է քնի, որտեղ նստում է գլուխը դնում է, իմացի սա կարա լինի այս ոգու ազդեցությունը մարդու կյանքի մեջ։ Եղիան պարկեց ու քնեց։ Նորմալ է, որ քնում ես, ուժերդ վերականգնում ես, սա կա առողջ քուն։ Եվ կա ուղղակի մաշվածություն եւ հոգնածություն, երբ որ Դեվ աշխատում է քո վրա, որպեսզի քեզ մաշի, հոգնածնի այն աստիճան, որ դու ուզենաս միշտ, մենք Ստեփանավանցիներս մի բառ ունենք, թելպած։ Որ մարդը լինում այտենց միշտ հոգնած, միշտ ինքը թելպած, կելորած, դմբրված, լավ, անուններ ասեք։ Նորմալ է, սիրելիս, երբ որ մարդը ծառայում է, հոգնում է, հանգստանալու կարիք ունի, նորմալ է, երբ որ մարդը զուտ հոգնում է, նորմալ է, չէ՞, որ մարդը հոգնում է։ Երեխություն ձիերն են հոգնում աշխատելուց։ Մարդիկ էլ կարան հոգնեն, դա նորմալ է։ Բայց երբ որ կա այս մաշվածությունը, երբ որ կա այն հոգնածությունը, երբ որ կա թելպացությունը, սա արդեն իմացիր, սա կարող է լինել այս դեպի ազդեցությունը մարդու կյանքում։ Այս հոգնածության եւ մաշվածության հետևանքը կարա լինել չուտելը։ Նախ ֆիզիկական, երբ որ ախորժակ չունես, չես ուզում, չես կարում, երկրորդը ամենակարևորը, երբ որ դու հոգնած ես եւ մաշված ես, դու հոգեվոր հացը չես ուտում, ու չես ուզում կերակրվես։ Դու գնում ես անապատ Եղիայի պես։ Եղիան, երբ որ հոգնեց, երբ որ վախեցավ, ընկավ դեպրեսիայի մեջ, միայնակության մեջ, կտրվեց իր ծառայից, ծառայակցից, նա գնաց անապատ, պարկեց ու քնեց։ Դա գործում էր Հեզաբելի ազդեցությունը Եղիայի կյանքում։ Սա խոսում է Հեզաբելի ազդեցությունը Եղիայի կյանքում։ Եղիան այդ դևով բռնված չէր, բռնված էր Հեզաբել թագուհին, բայց Եղիան այդ ոգու ազդեցության տակ էր։ Ասում է, չէ՞, տարբերությունը։ Այն ծառայողները, այն մարդիկ, եկեղեցու մասին է խոսքը, եւ միայն եկեղեցու մասին է խոսքը հիմա, երբ որ կտրվում են հոգևոր հացից, ընկնում են հոգնածության մեջ, սկսում են մաշվել, դեպրեսիա, վախ, միայնակության պատրանքներ, եւ հրաժարվում են
կարդալուց չեն ուզում, հավես չունեն, հոգնած են, վերցնում են ու քնում են, խոսքը վերցնում են ու քնում են, չեն կարողանում, հաճույք չեն ստանում, առաջվա պես բացել, կարդալ, ուտել, հայտություններ, սենց կրակ, իմացիր, Հեզաբելի դևը աշխատում է մարդու կյանքի վրա։ Ինչ անել այս դեպքում։ Ուտել, սիրելիս։ Ուտել, բացել խոսքը և հակառակվել սատանային։ Բայց առաջինը ինչ պիտի անես, նորից ռուսերեն բար պիտի օգտագործեմ, Դանի ջան, սորի, պրիզնատ գաս, խոստովանես, որ դու թլպած ես, որ դու հոգնած ես և մաշվում ես, և էլ չես ուզում հացիկ ուտես, խոստովանես, ասես ես հոգնել եմ, ես մաշվում եմ, ես անընդհատ ուզում եմ քնեմ, անընդհատ գլուխս դնում եմ այս բարձից այն բարձը, ինչ պիտի անես, գ Թագավորած 19-րդ գլուխ 6-ից 7 խոսքերը սիրով կընթերցեմ քո համար։ Եղյան պարկեց ու քնեց ծառի տակ։ Եվ տեսեք։ Եվ ահա մի հրեշտակ դիպավ նրան ու ասեց նրան. «Վեր կաց, կեր»։ Եղյան նայեց և ահա նրա գլխի կողմում տակ քարի վրա, դիտարկիր այս տակ բառը այս ուշացում դարձեցի, ասես տեսեք հրեշտակները Աստված նույնիսկ տակ քարի վրա են դնում, որ հացիկը չսառի։ Տակ քարի վրա մի թխած նկանակ կար և մի կուժ ջուր։ Նա կերավ, խմեց և դարձյալ քնեց, այ հիմա արդեն առողջ կունա։ Քնած մարդուն, այդ դմբրված մարդուն, այդ հոգնած, մաշված մարդուն, Աստված քնից արթնացնում է, ասում է կեր, նա կերավ, նորից քնեց, բայց այս քունը արդեն վերականգնման քուն է։ Նա այստեղ քնեց, որպեսզի վերականգնվի։ Ես հիշում եմ, երբ որ իմաները շատ հիվանդ էր, այս պատմությունը պատմել եմ, նրան օր չտվեցին, բերեցինք տուն, որպեսզի տանը, ինչ լինում է, տանը լինի, տանը մահանա, նա անջատված էր, 9 օր ու գիշեր անջատված էր, ընդհանրապես ոչ մի բան։ Եվ երբ որ Աստված նրան հետ բերեց, երբ որ նա հետ եկավ, նա առաջինը ջուր ուզեց, այս հրեշտակը ջուր տվեց, ինչա ջուրը սիրելիս, Սուրբ Հոգու շարժն է մեր կյանքում, և գրված է, որ նրանք, ովքեր որ կխմեն, նրանց որովայնից կենթանի ջրեր կբխեն, չէ։ Ջուրը դա Սուրբ Հոգու շարժն է։ Իմաներն էլ արթնացավ, առաջին ասես ջուր տու խմեմ, ջուր խմացրեցինք, ասեց հաց տվեք ուտեմ, հաց կերավ ու քնեց։ Դա արդեն առողջ քուն էր, նա այնտեղ չանջատվեց, ինչպես որ 9 օր նա անջատված պարկած էր իր մահ ճակալում։ Հետաքրիր բառ չէ, մահ ճակալ, մահը ճաշակել, մենք ամեն օր մահ ենք ճաշակում սիրելիս, երբ որ պարկում ենք մեր մահ ճակալներին, այո, այդպես է։ Եվ տեսեք, և նա քնեց, դարձյալ քնեց, սա արդեն առողջ քունն է, երբ որ դու արթնանում ես, երբ որ Աստված քեզ արթնացնում է, դու խմում ես, դու ուտում ես, և դու դարձյալ քնում ես, որպեսի ուժերդ վերականգնես, և հետո 7-րդ խոս, և տիրոջ հրեշտակը դարձյալ եկավ, դիպավ նրան և ասաց, վեր կաց, կեր, որովհետև ճանապարհը շատ երկար պիտի լինի քո համար, և նա վեր կացավ, կերավ ու խմեց, և այդ կերակրի զորությամբ 40 օր ու 40 գիշեր գնաց միջև Աստծո սարը, հալելույա։ Ահա ոնց են հաղթահարում այս մաշվածությունը, հոգնածությունը, դեպրեսիան, դու պետք է կերակրվես Աստծո ձեռքից, և այդ կերակուրը քեզ կտանի արդեն 40 օր ու գիշեր դեպի ո՞ր լեռը, Կարմեղոս, որտեղ որ մարդիկ կոտորվում են, Կարմեղոսում դա պարտության լեռն էր, որտեղ որ եկավ Եղյան և հանձնվեց, այս կերակուրը քեզ կտանի միջև, որտեղ Աստծո լեռը, Քորեբ, կատարբերություն Կարմեղոսների և կատարբերություն Քորեբների, այնտեղ Կարմեղոսում մենք ճնշված ենք, ճիշտ եմ ասում, ճիշտ եմ հիշում, Կարմեղոսներ, Կարմեղոս լեռում էր, երբ որ Եղյան դեպրեսիայի մեջ էր, բայց կա տարբերություն, երբ որ արդեն մենք ուտում ենք սիրելիս։ Իմացիր, ֆիքսիր սա քո մեջ և ականջիդ օղ արա։ Եթե դու զգում ես հոգնածություն,
Եթե դու զգում ես մաշվածություն, երբ որ դու զգում ես, որ հավեսը կորելա, դեպրեսիայի մեջ ես, միայնակության մեջ ես, եւ դու կտրվում ես կամ կտրվել ես քո ծառայակիցներից, դա Դեվ աշխատելա քո վրա, կա ելք, ելքը ուտելնա, երակրվելնա Աստծո ձեռքից, եւ այս արդեն Աստծո արածը, Աստծո տվածը, Աստծո խոսքը մեզ շատ երկար կտանի եւ կտանի ուղիղ քորեպ, կտանի Աստծո լեռը։ Այո, դժվար է լեռը բարձանալ, բայց երբ որ մենք կերակրված ենք, երբ որ մենք մեր ուժերը վերականգնված ենք, մենք կբարձրանանք սիրելիս, մենք կբարձրանանք դեպի Աստված։ Այս լեռը բարձրացնել գիտի, այս լեռը մեզ տանում է դեպի Տերը, այս լեռը մեզ տանում է դեպի հաղթանակ։ Եվ Եղիան հաղթարեց սա, Եղիան սա հաղթարեց, ինչպես ուտելով։ Ժամանակակից քրիստոնյաները, սիրելիս, սա ցավով եմ ասում, բավարարվում է միայն էկրանների վրա կիրակիս կիրակի խոսքերը կարդալով, ուտեղ խոսք են կարդում, մեդիա ծառայությունը խոսքը դնում է էկրաններին, կարդում են, իրանք այդպես իրանք համոզում են։ Ժամանակակից քրիստոնյաները, սիրելիս, ավելի երկար ժամանակ են անցկացնում ռիլեր նայելով YouTube-ներում, տարբեր սայթերում, քան Աստծո խոսքը կարդալով։ Աներեղություն, դեպրեսիաներ կգա, պարտություն էլ կգա, միայնակություն էլ կգա, կթալանվի էլ։ Վիճակում եմ, բայց ի՞նչ էիր ուզում, Եթե դու չես ուտում, եթե դու թթված ես, եթե դու քնած ես, եթե դու թլված, ո՞նց, թլպած ես, ամեն ինչ էլ կգա դուրդ կթակի։ Ո՞նց ճիշտ է ասում։ Շնորհակալություն ամենի համար։ Հիմա տեսեք, ես նորից ուզում եմ տարբերությունը բերել անապատի եւ անապատի միջև։ Երբ որ Սուրբ Հոգին է տանում ես անապատ, մենք այնտեղ չենք ուտում, բայց զորանում ենք։ Այնտեղ մենք ինչ ենք անում, ինչ ենք ուտում, սիրելիս, գրված է, գրվածքն ենք ուտում։ Գրված է, գրվածքն ենք ուտում։ Գրված է, գրվածքն ենք ուտում, խոսքն ենք ուտում, եւ երբ որ այնտեղից դուրս ենք գալիս, գրված է, եւ նրա համբավը տարածվեց, եւ նա Աստծո զորությամբ, Հիսուսի մասին է խոսքը, եւ նա Աստծո զորությամբ դուրս եկավ եւ գնաց մտավ իր կոչման մեջ։ Իսկ այն անապատը, որտեղ որ տանում է այս ոգին, տանում է մեզանից կոչումը գողանալու համար, կոչումը խլելու համար, տանում է միայնակության մեջ, դեպրեսիայի մեջ, որ մենք հավատանք այն պատրանքներին, նա համոզում է, համոզել գիտի, հավատանք այն պատրանքներին, որ ես մենակ եմ, միայնակ եմ, բոլորից լքեցին եւ կտրում ամես հոգեվոր հացից, եւ մենք այնտեղ հոգնում ենք, մաշվում ենք, դու այստեղ ես, հա, ես մենակ եմ այդ ճանապարհ անցնում կամ անցել, ես մենակ եմ այդ հարցակումների մեջ, բոլորս անցել ենք կամ անցնում ենք կամ պիտի անցնենք, իմացի, եթե դու անցել ես, դուրս ես եկել, ուրեմն դու ճիշտ երակուր ես կերել, ուրեմն դու խոստովանել ես, հասկացել ես, որ դու ունես բժիշկների բժշկի կարիքը, եւ դու դիմել ես, եւ նա կերակրել է, եւ դու զորացած դուրս ես եկել։ Եթե հիմա անցնում ես, հիմա այդ իրավիճակի մեջ ես, ուղղակի կանգնի Աստծուն, ասա, Տեր, հոգնել եմ այս վիճակից, ես քո ձեռքից ուզում եմ կերակրվել, կերակրի ինձ, խնդրում եմ, կերակրի, տուր ինձ իմ ամենօրյա հացը, ամեն օրյա, ոչ ամեն կիրակի օրվա, ամենօրյա հացը տուր ինձ այսօր, այսօր եմ ուզում, հիմա եմ ուզում, այս պահին եմ ուզում, կերակրի ինձ։ Իսկ եթե ոչ եղել ես, ոչ կաս, ախա հաստատ կլինես։ Ինչու՞, հողի վանից ես ասես վաղը կլինես, չէ, սիրելիս, փափուկ բարձը չեմ դնելու քո գլխի տակ, սատանան քնած չի, հարցակվի, կբերի, ամեն բան կանի, որ գցի դեպրեսիայի, միայնակության, մենության մեջ։ Երբ որ Սուրբ Հոգին է տանում անապատ, հիշիր, երբ որ դու զորացած ես դուրս գալիս անապատից, Սուրբ Հոգին է տարել, բայց երբ որ դու հյուծվում ես, քնում ես, մաշվում ես, հոգնում ես, սա ուրեմն Աստծուց չի, սա Աստծո Հոգին չէ, սա դիվային հոգի է։
8-րդը. Տարօրինակ եւ հարատեվ հիվանդություն։ Երբ որ մարդը պատե անպատե, նա մեզ միշտ հիվանդ է, հիվանդությունից հիվանդություն։ Տարօրինակ է նրա մոտ։ Ոչ աղոթքներն են օգնում, ոչ դեղերը։ Ոչ մի բան չի օգնում, մարդը միշտ հիվանդ է։ Ամիսը մեկ գալիս է եկեղեցի կամ երկու ամիսը մեկ գալիս է եկեղեցի, եւ երբ ինչքան հարցում ես, հիվանդ եմ, հիվանդ եմ, հիվանդ եմ, լավ չեմ, հիվանդ եմ, ես ինչ սա, այն ինչ սա, հիվանդությունից հիվանդություն են գնում։ Իմացիր, սա այս դեպի ազդեցությունն է այդ մարդու կյանքի մեջ, սխալ շրջապատի մեջ հանգել, սխալ մարդկանց հետ տվելի է միտքը, սխալ մարդկանց հետ է շփվում, որտեղ դևը գործում է մարդկանց միջոցով։ Հայտություն 2:22 Սրա համար ես նրան անկողին կգցեմ։ Տերն ասում։ Սրա համար ես նրան անկողին կգցեմ, հիվանդություն։ Երբ որ մարդը միշտ տարօրինակ կերպով հիվանդ է, միշտ անկողնում է, անկողնային է, մեկ ճնշումն է, մեկ շաքարն է, մեկ էս է, մեկ էն այն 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 է, միշտ ինքը վատ առողջ է, սա այս ոգու ազդեցությունն է այդ մարդու կյանքում։ Երբ որ մարդը անպատճառ եւ անընդհատ հիվանդանում է եւ չեն օգնում ոչ դեղերը, չեն օգնում ոչ աղոթքները, դա դևն է։ Ու երբ որ մենք քանդում ենք այս ոգու ազդեցությունը, ստանում ենք բժշկություն, սիրելիս։ Առակաս 18:14-ը տանակը կարդաս։ 9-րդը շատ հետաքրքիր մի տեղ։ 9-րդը ծառայողները դառնում են անպտուղ իրենց ծառայության եւ կոչման մեջ։ Ինչպես իմանաս այս ոգազդեցության տակ ես թե չէ, ծառայողները դառնում են անպտուղ իրենց կոչման եւ ծառայության մեջ։ Դա թակավորած 9-րդ գլուխ 32 խոսք։ Երբ որ եկավ Հեյուին եւ հանդիպեց Հեզաբելին, նրան շրջապատում էին ովքեր ներքինիներ։ Հեզաբելին շրջապատում են ներքինիներ։ Ո՞վ է ներքինին։ Ներքինին այն մարդն է, ով երբևիցե չի կարող զավակ ունենալ։ Ներքինին այն մարդն է, ով երբևիցե չի կարող պտուղ ունենալ, հոգևոր պտուղ։ Ինչպես իմանալ, մարդը այս դևի ազդեցության տակ է թե չէ, նա անպտուղ է։ Այս դևը մարդուն դարձնում է անպտուղ իր ծառայության մեջ։ Այս մարդը կամ այս ծառայողը, այս դևը, դևը, որը օգտագործում է մարդուն, իր շուրջը հավաքում է մարդկանց, այդ մարդիկ, ովքեր նրա շուրջ հավաքված են, անպտուղ են։ Այդ մարդկանցով վերջանում է նրանց սերունդը։ Իսկ ինչ ասում Աստծո խոսքը։ 2 Տիմոթեոս 2 գլուխ 2 խոսք, ինձ հիշելով եմ ասում, եթե չեմ սխալվում։ Այն ինչ որ ինձանից լսեցիր, փոխանցիր հավատարիմ եւ կարող մարդկանց, ովքեր կկարողանան իրենց հերթին էլ ուրիշներին սովորեցնել։ 4 սերունդ Պողոս Առաքյալը վերցրեց։ Այնինչ որ դու ինձանից լսեցիր, 2 սերունդ։ Փոխանցիր հավատարիմ եւ կարող մարդկանց, 3 սերունդ, ովքեր կկարողանան իրենց հերթին ուրիշներին սովորեցնել, 4 սերունդ։ Աստծո խոսքը այսպես աճում։ Մանանեխի հատիկի չափ։ Գցում ես, պիտի աճի։ Բայց երբ որ Հեյուի եկավ Հեզաբելի մոտ, Հեզաբելի շրջապատել էին ներքինիները։ Տեսեք չէ՞, դա թակավորած 9:32-ը։ Հեզաբելի շրջապատել էին ներքինի մարդիկ, ովքեր են ներքինիներ, ովքեր որ սիրելիս անպտուղ են, իրենց ամբողջ կյանքը դրանք անպտուղ են։ Ինչպես իմանալ այս ոգու ազդեցության տակ ես թե չէ, անպտուղ ես ծառայության հետ մեջ։ Խալ այս ազդեցության տակ ես, պտուղ չունես։ Ում հետ աշխատում ես, չորանում ա, որտեղ աշխատում ես, որտեղ ծառայում ես, չորանում ա, իմացիր, ազդեցություն կա քո վրա, սխալ ազդեցության տակ ես դու։ Նրանք, ովքեր որ իրականում Աստծո հետ են համագործակցում, հրաժարվել են այդ կուրքերի մսերից, մոլորությունից, դեպրեսիայից, միայնակությունից, կտրված են ծառայակիցներից, լավ թե վատ ծառայակիցներից, բարի թե չար ծառայակիցներից, տարբեր են մարդիկ սիրելիս։ Մենք չենք ընտրում ում հետ ծառայել, դա Աստված է ընտրում։ Եկեղեցում ամեն ինչ կտեսնես։ Դրպարտություն էլ բամբասանքել կտեսնես, որովհետև մենք մարդիկ ենք։ Եկեղեցին դա մարդիկ են, ավելին ասեմ, կենթանի մարդիկ։ Ինչպես կենթանի քարեր, 6-եք հոգևոր տաճար, կենթանի մարդ ենք, չէ՞։
ունենում ենք, չէ՞, վատ տրամադրություն կարանք, չէ՞, մեկս մյուսին նեղացնենք կարանք, կարանք, չէ՞, ու անում ենք, չէ՞, ինչու, պատճառների մասին շատ եմ խոսել, ինչու, համ որպեսի համ խոնարվենք, համ ներեղություն խնդրել սովորենք, համ ներել սովորենք, մենք սիրում ենք հայմերի մեջ ասել, տիրունական աղոթքի մեջ, և ներիր մեզ, ներիր մեզ, արդեգանք ա գնում, ներիր մեզ, ու գնաս կորավ, ինչպես որ մենք ենք ներում մեր պարտապաներին, ահա ներելու որակը։ Հեզաբելի ոգու ազդեցության տակ գտնվող մարդիկ դառնում են անպտուղ, սերունդ չի տալիս, դառույթունդ սերունդ չի տալիս, ինչ որ անում ես, պտուղ չի տալիս, ընտանիքումդ պտուղ չի տալիս, բռնացրու, խնդրում եմ, մենք պայմանավորվել ենք, չէ՞, հենց սկզբից, ամենասկզբից, այս ցուցամատը, այս օրերի մեջ, այսպես պիտի լինի, դեպի քո անձը, արգելում եմ, որ հանկարծ այս ցուցամատը մեկը մյուսի վրա չէ, ուղեք, այս ցուցամատը միայն քեզ պիտի ուղված լինի, քեզ բռնացրու, այս հայլին քո համար է։ Եվ վերջինը ու տասերորդը, նորի շատ լավ տեղա, փառաբանության թիմը կարող է գալ, տասերորդը եկեղեցում ծրվում է խաղաղությունը, գալիս է պառակտումներ և կախարդություն։ Ասես, մենք կախարդություն չունենք, մենք թուխտուգիր չենք անում, ասեմ ինչն էլ է կախարդություն, ով ա ուզում իմանա, սխալ աղոտքը, սխալ հրճակումները, սա նույնպես կարա լինի կախարդություն։ Եվ եկեղեցում, սիրելիս, ծրվում է խաղաղությունն ու գալիս է պառակտում, մարդիկ սկսում են ծրվել, մեկը մյուսից պոկվել, այս բառը չեմ սիրում, ատում են, բայց կասեմ խմբավորումներ ստեղծվել, հենց այս, եւ նորմալ է, երբ որ մարդը գիտես ունի իր ընկերները եկեղեցում, իր շրջապատը եկեղեցում, սա նորմալ է, առողջ է, բայց չպտի այդ խմբերը մեկը մյուսի դեմ մարտն չեն, այլ պիտի մարտն չեն մեկը մյուսի համար։ Նորմալ է, երբ որ օրինակի համար մենք ունենք գթության ծառայություն, իր հետ էլ շատ լավ, մենք ունենք փառաբանության ծառայություն, փառք ասում փառաբանության ծառայությունը իր հետ իրար մեջ շատ մոտիկ, մեդիա ծառայությունը իրար հետ շատ մոտ ենք ընկերություն անում, սա նորմալ է եւ առողջ է, բայց երբ որ այս թիմերը իրար դեմ են, այս սա անառողջ է։ Եվ տեսեք, 10-րդ կետն ասա, եկեղեցում ծրվում է ուղղակի խաղաղությունը, որտեղ է սրան։ Դեպքը Դ թակավորած 9:22-ը։ Տեսեք, Հեյուն գալիս է, որպեսի Հեզաբելի հարցը լուծի, դու կարող ես նվագել։ Գալիս է Հեյուին, որպեսի լուծի Հեզաբելի հարցերը, նախ Հեզաբելը փորձում է իր տեսքով շահել Հեյուին, չէ՞, զարդարում է իրան, գեղեցկացնում է, եւ այլն, պատուհանից է նայում, այն որ ասում է, երբ որ Հեյուին թագավորը բանի տեղ չդրեց արդեն Հեզաբելին, նա անկոտրում էր իր որոշման մեջ և փառք Աստծո նման մարդկանց համար, ովքեր անկոտրում են, որ բռնել են այս դևի վզից և միջև չոչնչացնեն, միջև նրանից չպրծնեն, իմացիր, նա հարձակվելու է։ Դրա մասին խոսամ հաջորդ կիրակ, ինչպես ազատվել այս դևի ազդեցությունից, կա իրականում ելք կա։ Եվ տեսեք, երբ որ եկավ Հեյուին և Հեզաբելը փորձեց իր տեսքով, իր գեղեցկությամբ, չգիտեմ ինչով, շորերով, մազերով, ականջներով, հարթիշներով գրավել նրա ուշադրությունը, չկարողացավ, մարդ ուղարկեց, Հեզաբելը իր որդուն ուղարկեց, մոտիկին, և այս մոտիկը եկավ Հեյուին հարց է տալի, ասում է, խաղաղությամբ ես եկել, Հեյուի, խաղաղությամբ ես եկել, ես գիտեմ, որ դու եկել ես պատերազմելու, ես գիտեմ, որ դու եկել ես դևի հարցը լուծելու, իսկ ով ա զավակը, սիրելիս, ով ա, պտուղն ա, պտուղն ա, այս մարդը, ով որ բռնված այս դևով, նա պտուղով կփորձի քեզ, քաղցրությամբ կփորձի քեզ շահել, խաղաղությամբ, խաղաղությունը հոգու պտուղ ա, չէ, դա խաղաղությամբ կփորձի Հեյուին շահել, խաղաղությամբ ես եկել Հեյուի, խաղաղություն, նա կփորձի, հասկանում ես, անմիջապես հարմարվել, շատ խորամանկ դև ասա, շատ խորամանկ, ես բռնել եմ նրան, դա շատ խորամանկ դև ա, բարությամբ չնայես նրա պտուղներին,
Եթե դու գիտես, որ կա մեկը, ով որ քեզ այդպես անպտուղ է դարձրել, եթե դու գիտես, եթե կա մեկը, ով որ քեզ կտրել է, ով որ քեզ միշտ ճնշում է դեպրեսիա եւ այլն հիվանդություններ, եթե դու բռնել ես եւ փոր դու, ես կասեմ ինչ անես հաջորդ իրակի կասեմ։ Նա հաստատ իմացի իր զավակին կուղարկի քեզ ընդառաջ։ Իր պտուղը կուղարկի քեզ ընդառաջ։ Խաղաղություն կուղարկի քեզ ընդառաջ։ Խաղաղությամբ ես եկել հեւի Լաունա, չէ՞ հեւի։ Հարդական անուն։ Նա բարությամբ կփորձի քեզ շահել։ Ու մենք ասենք, լսի, ճիշտ է, այդ ոգով բռնված է, բայց բարի է, սիրտը լավն է։ Մենք մեզ համոզում ենք շատ հաճախ։ Այն էս լավ սիրտ ունի։ Պտուղա թե պտուղ չի բարությունը։ Նա կփորձի քաղցրությամբ քեզ շահի։ Ինչ քաղցր անznավորությունն է։ Լսի, ճիշտ է, զգացել եմ, տեսել եմ, որ այդ դեվի ազդեցության տակ է, բայց մի տեսակ քաղցր մարդ է, այնպես հավես է իր հետ, այնպես լավ անեկդոտներ գիտի։ Եվ մենք մեզ սկսում ենք համոզել, ինչ պիտի անի հեույին, ինչ պիտի անի այս եկեղեցու հրեշտակը, որի դեմ Հիսուսը բան ուներ, ես բան ունեմ քո դեմ, որ դու հանդուրժում ես այդ կնոջը, ով որ ինքը իրան մարգարեուհի է կարգել, Եվ մոլորեցնում է, պորնկության մեջ է գցում, ես քո դեմ բան ունեմ, եկեղեցու հրեշտակ, հեույ, դու պիտի անկոտրում լինես, հեույ, եւ հետաքրքիր պատասխան, նա ինչ ասում, ինչ խաղություն, ինչ խաղություն, քանի դեռ շատանում են քո մոր Եզաբելի պորնկությունն ու կախարդությունը, ինչ խաղության մասին մենք կարող ենք խոսել եկեղեցում, քանի դեռ այդ դևը մարդուն մարդու դեմ է հանում, Ծառայողին ծառայողի դեմ է հանում։ Ամուսնուն կնոջ դեմ է հանում։ Երեխային մոր դեմ է հանում։ Հորը որդու դեմ է հանում։ Ինչ խաղաղության մասին կարող է խոս գնալ, եթե այս կինը, ով որ իրան մարգարեուհի է կարգել, ինքը իրան է կարգել, նորից եմ ասում, նորմալ է եւ շատ առողջ է, որ եկեղեցում պիտի լինի մարգարե եւ պիտի լինի մարգարեուհի, բայց Տերը պիտի նրան դնի այդ պարգևը։ Տա։ Ոչ այդ մարդը պիտի ասի, ես մարգարեուհի եմ, խոնարվեք իմ առաջ, իմ պարգևի առաջ խոնարվեք, իմ կարողության առաջ խոնարվեք, ինքը իրան մարգարեուհի է դնում, իր շուրջը հավաքում է եւ դարձնում է ներքինի, ինքն է դարձնում։ Հիսուս ասեց, կան ներքինիներ, որ իրենք իրենց ներքինիացնում են Աստծո արքայության համար, իսկ կան ներքինիներ, որ այդպեսին են ծնվում Աստծո արքայության համար։ Եթե որ դու ինքդ քեզ ներքինի ասնում ես Աստծո արքայության համար, սա առողջ է, սա նորմալ է։ Բայց եթե որ Հեզաբելն է քեզ ներքինի ասնում, եթե որ Հեզաբելը նայես պատուանից, նրա շուրջը ներքինիներ կային, նա ներքինի ասնում է։ Նա չի սիրում քո պատուղը, նա ատում է քո պատուղը։ Հեզաբելը ատում է քո բարությունը։ Հեզաբելը դուրս է եկել քո խաղաղության դեմ, Հեզաբելը դուրս է եկել քո քաղցության դեմ, քո ժուշկալության, քո համբերատարության, քո հավատքի։ Ինքը դուրս է եկել որսանի քո պտուղը, սիրելիս, որ դու հոգևոր պտուղներ չունենաս, ծառը կտրվում է, եթե ինքը հուշի ինձ, խնդրում եմ, որ անպտուղ է, ծառը ապագա չունի, Հիսուսը նայում է անպտուղ ծառին եւ չորացած ծառին նույն աչքերով, որտեղ Հիսուսը երբ որ մոտեցավ այն թզենուն եւ ուզեցավ ուտի, տեսավ պտուղ չկա, թեև փարթամ է, Եվ գեղեցիկ է, սիրուն է, եւ ասես հավիցան քեզանից ոչ ոք էլ ոչինչ չուտի։ Հաջորդ օրը գրված է, երբ որ նրան գալիս է, նա արդեն չորացած էր։ Թույլ տուր, ես խնդրում եմ, ես հավասարության նշան դնեմ չորացած եւ անպտուղ թզուների միջև։ Կարամ, կարանք չէ՞ մենք չորացած թզենու եւ անպտուղ թզենու միջև հավասարության նշան դնենք։ Նույնն է, թեև տերևներով գեղեցիկ էր, փարթամ էր, եւ գրված է արմատից չորացավ։ Հիմնականում ծառերը չորանում են վերևից ներքև, ճյուղերից դեպի արմատ, բայց այս թզենին արմատից չորացավ։ Հաջորդ կիրակի սրա մասին խոսենք, որ Հիսուս ասում է, ես նրան ժամանակ տվեցի ապաշխարության, բայց չուզեց, չապաշխարեց, հետո սարսափելի բան էր։ Սրա մասին հաջորդ կիրակի խոսենք։ Այստեղ հեույին ասում է, ինչ խաղաղության մասին է կարող խոս գնալ, քանի դեռ քո մայրը, Սիրելիս, չխապվես Հեզաբելների, որդիների, որդիներով, որ նրանք ես ընդառաջ կգան,
որ նրանք փորձեն քեզ խաղաղությամբ, քաղցությամբ, բարությամբ շահել, պտուղ չի լինելու սիրելիս։ Քանի դեռ դու շրջապատում ես քեզ հեզաբելով, կամ դու ես շրջապատված նրա շուրջը, իմացիր, անպտուղ ես լինելու հոգևոր աշխարում։ Ինձ արդեն չգիտեմ, այն անեսք են գրում, այն վայեր են գրում, ոչինչ, ես գիտեի ինչով եմ անցնելու։ Նորմալ է, ոչ ոքի վայրն էլ ինձ չի կպնի, անեսքն էլ չի կպնի, ինձ տերն է, պահողը։ Ամեն, Փառք Հիսուսին, արիաղոթենք։ Ու մի բան ստացար էսօր, մի բան վերցրեցիր էսօր, ուշադիր եղի, խնդրում եմ քո կյանքին մտիկ արա։ Մենք այսօր խոսում ենք, ինչպես հասկանալ այդ ոգու ազդեցության տակ ես, թե ոչ։ Հասկացար, ինչ է, որ չհասկացար, գնա տունը, նորից միացրու ես ծառայությունը, այս քարոզը լսիր, և նորից եմ հորդորում քեզ, երկրորդ անգամ արդեն կյանքիս մեջ, տարածիր այս նյութը, կարևոր նյութը։ Այս նյութի պատճառով ես 25 օր քեզանից կտրվել եմ։ Այս նյութի պատճառով 25 օր Աստված ինձ տարավ, հավատում եմ, որ չէ Կարմեղոս, այլ Հեբրոն, Ասոլերը, և տվեց ես թեման, Փառք Աստծուն, համար տարածիր այս նյութը։ Լավ, աղոթենք, երկնային Սուրբ Աստված, մենք շնորհակալ ենք քեզ քո ճշմարտության համար, մենք շնորհակալ ենք քեզ քո հոգու համար, Տեր, մենք շնորհակալ ենք իմ Սուրբ Աստված, որ դու բացում ես, որ դու տանում ես մեզ խորքերը, ես շնորհակալ եմ, Տեր։ Ես հիմա օրհնում եմ իմ Սուրբ Աստված իմ բոլոր քույրեր եղբայրներին և բոլոր նրանց, ովքեր որ կլսեն, Տեր, այս ծառայությունը, այս քարոզ, այս թեման, Տեր, իմ Աստված, դու խոսա մեր սրտերի հետ։ Թույլ մի տուր, որ ինչ-որ մեկը մոտենա մատնացույց անի, ասի, սրա մեջ ես կամ նրա մեջ ես, Տեր, դու խոսա, որովհետև դու ես ժամանակների Տերը, դու ասեցիր, ես նրան ժամանակ տվեցի ապաշխարելու, Տեր, դու տուր, խնդրում ենք այս ժամանակը մեզ։ Իմ Սուրբ Աստված, շնորհակալ ենք, Փառք լինի քեզ, Տերս, քեզ ենք հանձնվում, քո ձեռքերի մեջ ենք, օրհնում ենք քեզ, մեծարում ենք քեզ, երկրպագում ենք քեզ, Տեր, թող որ դու ամեն ժամանակ բարձր լինես մեր կյանքերում, Տեր, հսկիր մեր կյանքերը, Տեր, իմ Աստված, փառավորվի մեր կյանքերում, Տեր, իմ Աստված, մաքրի մեր շուրջը, ես օրհնում եմ եկեղեցին, որպեսի լինի պտխաբեր, Հիսուսի զորավոր անունով, Տեր, թող որ մենք գնանք և պտուղ բերենք, քո արքայության համար, 30, 60 և 100-ապատիկը, և մեր պտուղները լինեն մնայուն, իմ Սուրբ Աստված, ես անիծում եմ ամեն մի բան, որ չորություն է բերում մեր կյանքի մեջ, Հիսուսի զորավոր անունով, ես արգելում եմ, որպես այս եկեղեց հովիվ, որպես վերակացու, Տեր, որ օրտում եմ, Տեր, եկեղեցու ամեն մի անդամին, բարեխոսում եմ, Տեր, որ լինենք բոլորս պտխաբեր և մեր պտուղները մնայու լինեն, Տեր, իմ Աստված, քո արյան ծածկոցն եմ հրճակում, յուրաքանչյուրիս կյանքի վրա, Հիսուսի զորավոր անունով, Տեր, պաշտպանիր, Տեր, փառավորվի, Տեր, հսկիր, հսկիր մեր կյանքերը, հսկիր մեր ճանապարհները, հսկիր մեր միտքը, մեր սիրտը, մեր շուրթերը, մեր աչքերը, մեր ականջները, Տեր, իմ Աստված, և մեզ դարձրու, անկոտրում, հեյույի պես, Տեր, և լինի քեզ ոչ Փառքը, պատիվը, զորությունը, մեծարանքը, այժմ և միշտ, հավիտյանս, հավիտենից, հալելույա, ամեն, Փառք Տիրոջը, Հիսուսն ա Տերը, և նա ամենքի թագավորը, ամեն, գնաս Տիրոջ խաղաղությամբ սիրելիս, եղի խոսքի մեջ, եղի աղոթքի մեջ, եղի ընթացքի մեջ, եղի ընթացքի մարդ, եղի կոչման մարդ, եղիր անկոտրում, անկախ ամեն իրավիճակից, եղիր աղոթքի մարդ, որովհետև դա է մեզ բերում դեպի ապաշխարություն, ամեն ապաշխարությունը ոչ ոք երբեք և երբևիցե չեղյալ չի համարել, ամեն, Փառք Հիսուսին, պարզիր քո ձեռքը, ես օրհնեմ քեզ և գնաս Տիրոջ խաղաղությամբ, ունենաս հրաշալի ժամանակ և շաբաթ Տիրոջ հետ, Տերը օրհնի քեզ, ու պահի քեզ, Տերը պայծառեցնի իր երեսը քեզ վրա և ողորմի քեզ, Տերը բարձրացնի իր երեսը քեզ վրա և իր խաղաղությունը քեզ տա, և Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը ամենքիս հետ լինի, ամեն։